Այո, Եվրոպայի հայդատի գրասենյակն է։ Այո, ուրեմն Եվրախորհրդանի մեր բարեկամ պատգամավորներն էին, մասնավորապես Արցախ Եվրոպարլամենտ խորհրդանական բարեկամության խմբի անդամը, այցելեն հաստավակ առաքելությամբ, որպեսզի իրենք իրենց աչքով տեսնեն ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում սահմանին, վաղը մեկնելու են Սյունիք, որպեսզի պատկերացում կազմեն, վերադառնան Եվրախորհրդանան, վերադառնան իրենց երկրները, դա ներկայացուցիչներն Իտալիայից, Հոլանդիայից և Գերմանիայից, և ներկայացան իրավիճակը ադրբեջանական ագրեսիան Հայաստանի Հանրապետության դեմ, և նաև ադրբեջանական ագրեսիան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ, որովհետև նկատեցիք, որ քննարկումների ընթացքում մարդիկ պարզ ասացին, որ կա Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, և որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը գոյությունը և Լեռնային Ղարաբաղում հայերի գոյությունը վտանգված է, եթե հանկարծ որևէ պարագայում Արցախը մղվի դեպի ադրբեջանական յուրիսդիկցիա, դեպի ադրբեջանական ինքնիշխանություն։ Արցախ չեն գնալու, պարոն Խաչատրյան։ Չէ, Արցախ գնալը, գիտեք, որ խնդրահարույց է, բայց Սյունիք են գնալու։ Պարոն Խաչատրյան, երեք հայտարարություն հնչեց Սոչիում, այս հայտարարության վերաբերյալ կարծիքներ հնչեցին, որ այն հիասթափեցնող է, Լեռնային Ղարաբաղի անուն այնտեղ չի հիշատակվում, նաև ռուս խաղապահների հետ կապված որևէ հստակեցումներ չկա ժամկետների հետ կապված, ինչև Նիկոլ Փաշինյանը մինչև Սոչի մեկնելը նշում էր, որ պետք է խոսվի 10-15-20 տարով երկարացվի նրանց ներկայությունը Արցախում, ինչ կարող եք ասել հայտարարության վրա։ Նախ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի միակ ղեկավարն է, 88 թվականի սովետական Հայաստանի ղեկավարներից նույնիսկ սկսած, որը ստորագրում է փաստաթղթերի տակ, որտեղ նշված չի, որ Արցախյան հակամարտությունը պետք է կարգավորվի իրավահավասարության և ազատ ինքնորոշման սկզբունքի հիման վրա։ Հայաստանի բոլոր ղեկավարները, անկախնանից իմ վերաբերմունքը դաշնակության, վերաբերմունքը այդ քաղաքական ուժերի նկատմամբ, հստակ ֆիքսել են, որ պետք է կարգավորվեր Հելսինկյան եզրափակիչ ակտի 3 հիմնարար սկզբունքների վրա. ազգերի իրավահավասարություն, ազատ ինքնորոշում, ուժի կիրառում և կիրառում սպառնալիքից հրաժարում և տարածքային ամբողջականություն։ Դա ֆիքսենք և շարժվենք առաջ։ Եվ նաև ֆիքսենք, որ կա ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանի 100-ական կարծիքը Կոսովոյի վերաբերյալ, որտեղ իրենք հստակ հայտարարում են, որ միջազգային իրավունքը երբեք չի արգելում անկախության միակողմանի հռչակումը և անցյալ դարի կեսերից սկսած միջազգային իրավունքը հենց այդ ուղղությամբ էլ գնում է, որ տարածքային ամբողջականությունը երկու կայացած պետությունների խնդիր է, այսինքն դրանով չեն կարող ադրբեջանական թեզը, որ Արցախը չի կարող միակողմանիորեն անկախություն հռչակել, կործանվել էր։ Հիմա զարմանում եմ, թե ինչի է Փաշինյանը հիմա ադրբեջանական թեզի փաստաբանը դարձել, ինչ ունի ինքը դրանից, որովհետև փաստաբանները իրենց ծառայությունները, որ ներկայացնում են մատուցում են, միշտ ինչ-որ մի բանի դիմաց են վստահորդին ծառայություն մատուցում, հավանաբար այդ ծառայությունը իր իշխանությունն է։ Դա ձեր կասկածնել հիմնականում։ Ես կարծեմ դա կասկած չի, դա խորը համոզմունք է։ Հիմա ինչ կապված է խաղաղապահ ուժերին և այդ տարությունը ցույց է տալիս, որ Փաշինյանը ևս մի միջազգային ասպարեզում չկարողացավ Հայաստանի իրավունքները առաջ տանի։ Խաղապաների հետ կապած նոյեմբերի 9-ի այդ խայտարակ փաստաթղթով 5 տարի պետք է մնան, հետո 5 տարի հետո, եթե կողմերից որևէ մեկը վերապահում չունի, այդ մանդատը էլի շարունակվել է։ Այսինքն Փաշինյանը, որ իրենց ԿՊԿՕՄ-ի համագումարի ժամանակ խոսում էր, ասում էր, դե մենք երկու հոգով եթե համաձայնվենք, երկուսով շատ կլինենք 3-1-ի դեմ, դա իրականության ոչ մի աղերս չէ, որով այդ փաստաթղթում, որը ինքն է իր ձեռքով ստորագրել, գրված է, որ պետք է լինի 3 կողմերի համաձայնություն։ Պարոն Խաչատրյան, ակնեք, բայց այն, որ Վլադիմիր Պուտինը, Նիկոլ Փաշինյանը անգամ արիև է, որ այդ պրոտոկոլում, այսպես կարևորում են խաղաղապաների դերը, արդյունավետությունը բարձր են գնահատում, սա դե ֆակտո չի նշանակում, որ նրանց այնտեղ լինելը պետք է շարունակական, հա, մնան այնտեղ։ Գիտեք, մինչև 5 տարվա լրանալը կարծեմ ընդհանրապես խոսք չկա։ Հիմա ինչ կլինի 3 տարի հետո, ժամանում եմ պատասխանել, բայց իհարկե դա մեծ շահերից է բխում, որովհետև ինքներս ենք հասկանում, որ եթե խաղաղապահ ուժերը նոյեմբերի 9-ին չմտնեին Արցախ, ապա նոյեմբերի 10-ին Արցախը այլևս այլ չէր մնա։ Եվ այլևս ենք հասկանում, որ եթե
2022 թվականի նոյեմբերի 9-ին իրանք հանկարծ դուրս գան Արցախից, ապա նոյեմբերի 10-ին դարձյալ հայ չի մնա։ Հիմա համար անհասկանալի են իշխանությունների եւ ԿՊԱԿ-ների այդ մուննատները, թե լավ չեն անում իրենց գործը խաղաղապահները։ Որևէ փաստաթուղթ չկա, որևէ կրկնում եմ, որով պարտադրվեր, որ Հայաստանը իր զինված ուժերը Արցախի Հանրապետությունից դուրս հաներ։ Դա Փաշինյանի ինքնական միանձնյա որոշումն է։ Կամավոր է դա արվել, պարտադրանքի տակ է արվել, բանավոր համաձայնությամբ է արվել, չգիտեմ, բայց փաստ է, որ Փաշինյանը հանել է այդ, հանել է հայկական զինված ուժերը Արցախի Հանրապետությունից առանց որևէ միջազգային փաստաթուղթ ստորագրելու։ Հիմա փոխանակ եւ իրանք հայտարարել են, եւ Հայաստանի Հանրապետությունը միշտ հայտարարել, նաեւ այս իշխանությունն հայտարարել, որ Հայաստանն է հանդիսանում Արցախի անվտանգության երաշխավորը, կարդացեք 20 թվականի հուլիսին իրանց իսկ ընդունած ազգային անվտանգության ռազմավարությունը։ Հիմա իրանք դուրս են անել հայկական զորամիամները, դեռ մի հատ ռուսների վրա մուննաթ են գալի, թե լավ չեն անում։ Ռուսները ստանձնել են այդտեղ խաղացան երաշխավոր։ Իսկ այդ փաստաթղթի մեջ նման բան չկա, հրադադարի երաշխավորումն է, դա մեկ, եւ երկրորդը, եթե դու գոհ ես ռուսական խաղապողորձի ուրեմն կոնտինգենտի գործողությունից, քեզ ով էր խնդրում սեփական զորքերը հանել, հա, Հայաստանի իշխանության իրան սպարտականությունը չեն կատարել, հիմա էլ ուրիշների վրա մուննաթ են գալիս։ Երբևիցե Հայաստանի որևէ իշխանություն արտաքին օժանդակության կարիք չեր ունեցել, որպեսզի ապահովեր Արցախի եւ Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնմխելիություն։ Սրան ժամանակ դա տեղի ունեցավ։ Պարոն Խաչատրյան, Բրյուսել, Մոսկվա, հիմա Իրան։ Ինչու այնպես Փաշինյանը անակնկալ այդ այցերը, ի՞նչ են փնտրտուքների մեջ, հա։ Ինքը երկու հարթակներում պարտվեց, հիմա չգիտեմ երրորդում ինչ կլինի, բայց այն, որ Իրանը այն երկիրն է, որ ունի անմիջական կենսական շահ տարածաշրջանում, եւ այդ անմիջական կենսական շահը հակասում է պանթուրքական շահերին, դա ակնհայտ է, եւ պետք է կարողանան իրենք այդ շահը վերածեն ավելի պրակտիկ գործողությունների։ Պարոն Խաչատրյան, բայց գուցե բազմավեկտոր արտաքին քաղաքականություն է վարում։ Գիտեք, Հայաստանի Հանրապետությունը վարում էր կոմպլիմենտար արտաքին քաղաքականություն, եւ այդ կոմպլիմենտար արտաքին քաղաքականության մեջ հաջողում էր։ Այս իշխանությունը վարում են բազմավեկտոր կամ կոմպլիմենտար արտաքին քաղաքականություն, եւ բոլոր վեկտորների վրա են ցախողում, տարբերությունը դրանում է։ Նաև նշվեց հայտարարությունից հետո, որ որոշ հարցերի շուրջ համաձայնության չեն եկել, եւ Վլադիմիր Պուտինը նշել, որ պետք է փակ դռների հետևում այդ մասին քննարկվի, լրատվամիջոցների, այսպես ուշադրության կենտրոնում նաև չլինի, եւ նաև որոշ հարցեր է հանվել։ Ինչ է կարծում, որ հարցերի շուրջ այդ համաձայնությունը չի եղել, կարծում եք այստեղ Սյունիքի միջանցքի հետ կապված քննարկումներ եղան են թե ոչ։ Դեք ընդհանրապես տասնյակ հարյուրավոր հայտարարությունները բանակցություններից հետո, որ եղել են այս 20 տարիների ընթացքում, նախա Մադրիդյանը թողենք մի կողմը, եթե հայտարարությունների տեքստը ոչի բան չի ասում, նշանակում է բուն քննարկումները, խորքային քննարկումներ են եղել եւ համաձայնության չեն եկել, ուղղակի մի հատ ընդհանուր տեքստ են գրել։ Նախ այդ տեքստի հետ կապված ասեմ, որ Ալմաթայի մասին առաջին անգամ Պրագայում արձանագրվեց եւ առաջին անգամ Փաշինյանը սկսեց խոսել, որովհետեւ Ալմաթան, այսինքն ԱՊՀ-ն երբեք չի դիտարկվել որպես բանակցությունների շրջանակ, կարգավորման շրջանակ։ Ալիևն էր միշտ առաջ փորձում տան, նույնիսկ Ալիևը չէր, ադրբեջանցիք էին փորձում դա մասին խոսեն։ Փաշինյանը հիմա սկսել է Ադրբեջանի թելը թելել, ու հիմա չէ պատերազմից հետո անմիջապես։ Դա մեկ, հիմա ինչ հարցեր չեն քննի, ինչ հարցեր են քննարկվել, որոնք իրենց արտացոլումը չեն գտել, անկասկած դա ճանապարհների խնդիրն է, որովհետև հողում են կատարվել նաև հունվարի 11-ի հայտարարության վրա երակոն, որը կարգավորվում է ճակատավոր ապաշրջափակում, անկասկած դրա մասին խոսք եղել։ Կարծեմ խաղապաների մասին նույնպես խոսք եղել։ Արցախի հարցը պահել օրակարգում, թե չպահել օրակարգում, հույս ունեմ, որ նաև այդ հարցն է եղել, հույս ունեմ, բայց ճանապարհի հարցը վստահաբար եղել է, որովհետև Ադրբեջանը դա պարտադրում է։ Չմոռանանք, նույն Փաշինյանը ինքը իր ձեռքով նոյեմբերին 9-ին է թուղթը ստորագրել։ Պարոն Խաչատրյան, շատ են կարծիքներ այն մասին, նաև փորձագիտական, մասնագիտական, որ Զանգեզուրի միջանցք ասվածը հիմա չկա, քանի որ Իրանը չի ուզում, այսինքն հենց Իրանը համաձայնություն տա, դա լինելու է։ Մեր ռազմավարական դաշնակից է Ռուսաստանի դաշնությունը ուզում է Զանգեզուրի միջանցք, բայց իր ներկայացվածությամբ, իր հսկողությամբ։ Եկեք այս հարցում կարծես թե մենք դաշնակցային մոտեցում չունենք։ Եկեք ֆիքսենք մի բան։ Միջանցք բարի սահմանումը գլոբալ առումով չկա։ Հիմա ինչ է հասկանում Ալիևը միջանցքը ասելով, ինչ է հասկանում Փաշինյանը, ինչ է հասկանում Պուտինը։
Գիտենք մի բան, որ նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն հայտարարությամբ նշված է, որ ճանապարհով տրանսպորտի անվտանգությունը պետք է ապահովեն ռուսական խաղապահողները։ Ներողություն, Ռուսաստանի դաշնային անվտանգության ծառայության սահմանապահ ուժերը, ՖՖՍՊ-ն։ Սանավի արկա Ռուսաստանը որոշակի վերահսկողություն է հաստատում այդ ճանապարհի վրա։ Հիմա իրանք շահագրգռված են, թե չէ, չեմ կարող ասեմ, բայց գիտեմ, որ որոշակի վերահսկողություն ապահովում է։ Ամենամեծ շահագրգռված ուժը իհարկե Թուրքիան ու Ադրբեջանն են, եւ հետո արդեն թուրքական աշխարհի պետությունները, որովհետեւ Բոսֆորից մինչեւ Ալթայ թուրքախոս ցեղերը, թուրքախոս պետությունները միանում են իրար հետ։ Եվ չմոռանանք, որ բանակցությունների սեղանի շուրջ երեք կողմ են եղել, երկու կողմ բանակցեն, մեկը փաստացի միջնորդն է եղել եւ Փաշինյանի հերթական բանակցային պարտությունն է եղել։ Գիտեք, մենք մի վատ չակերտավոր խասյաթ ունենք եւ փորձում ենք մեր ձախողումները ուրիշին վրա բարձել եւ մեր պարտականությունները ուրիշի վրա բարձել։ Հեսա ռուսները զոր կմցնեն, հեսա Իրանը զոր կմցնի, ցանկացած պետություն կարողանում է գոյատևել որպես պետություն, ինքը ունակ է պաշտպանել իր սահմանները։ Այլ ոչ թե մտածել, չգիտեմ, սա կգանա, կգա, այո, կան դաշնակցային հարաբերություններ եւ հիմա մենք Իրանի հետ ունենք ընդհանուր շահ եւ պետք է մեր համագործակցությունը խորացնենք։ Դա անիր բան է։ Դա որպես դաշնակցային Ռուսաստանին որպես ռազմավարական դաշնակից կորցրել ենք, թե կորցնում ենք։ Եթե այսպես շարունակվի, կկորցնենք մեր բոլոր ռազմավարական եւ ոչ ռազմավարական դաշնակիցներին։ Արևմուտքի դիրքորոշումը հստակ է, արևմուտքը ասում է, որ երկար ժամանակ պատերազմ է եղել, փորձել են խաղաղություն հաստատել, արևմուտքի Սյունիքի մասով նկատի։ Սյունիքի մասով չէ, Հայաստանի սահմանը կարմիր գիծն է իհարկե, իրանք հասկանում են, որ այս իրանք համար պետք է որ այս տարածաշրջանում լինի հանդարտություն, խաղաղություն։ Եվ հասկանում են, որ եթե ադրբեջանական զորքերը լինեն Հայաստանում, այդ դեպքում այդ խաղաղությունը եւ հանդարտությունը չի լինի։ Արցախի հարցում իհարկե այլ մտածում եմ մի քիչ ուրիշ։ Անպնդումները, որ հենց արևմուտքից եւս Սյունիքի միջանցքին պահանջում, հիմնավորված չեն։ Արևմուտքից պնդում են, որպեսզի այստեղ լինի հանդարտություն, խաղաղություն, իսկ միջանցքի ճանապարհի մասին Փաշտյանը ինքն է ստորագրել։ Էլեմ ասում, միջանցք բարի սահմանում ես չգնա ոնա։ Էքստերիտորիալությունը միջանցքի չափորոշիչ չէ, որովհետեւ եթե սրանց տրամաբանությամբ առաջնորդվենք, ասում են՝ միջամիակ միջանցքը Լաչինն է, եւ միջանցքի սահմանում էքստերիտորիալությունը, նշանակում է իրանք ասում են, որ Լաչինն Ադրբեջան չէ։ Եթե Փաշինյանը տենց բան ասում, ես պատրաստ եմ ողջունել, բայց ճիշտ կանի ինքը դա հայտարարել է։